Ծիրան, սալոր, սմարոդինա, ինչ որ հայաթում ունեմ։ Իմ բակի ապրանքներն ա։ Դե անցած տարի ավելի լավ էր։ Դե հենց այդ կարկուտի վնասվածներն ա, էլի, որը սենց ա վիճակը։ Մի քիչ վատ ա ավելի անցած տարվա համեմատ։ Էլեկտրիշկով են գալիս, կամ բարեկամի մեքենայով են գալիս, հիմնական էլեկտրիշկով են գալիս։ Հələ որ չեմ ուղարկել այսքան ժամանակ, չգիտեմ, այդքան շատ բերք չունեմ, հասցնում եմ ստեղի շուկայի։ Տենց շատ մեծ այգիներ չունեմ, որ ուղարկեմ դուրս։ Լսի, բոլորն էլ դժգոհում են, գոհել են, չես կարող ասես, բոլորը դժգոհում են, թե գոհ են։ Ինչ առումով ես ասում, որ բերքը չեն ուղարկում դուրս։ Հա, դե մարդ կա, որ շատ ունի, դժգոհում ա, որ չի ուղարկում դուրս։ Հիմա տենց շատ չի, որ դժգոհեմ, հազիվ հասցնում եմ, կարող ա երկու օր մեկ գամ շուկա, կարող ա ամեն օր գամ։ Բերքը շատ է այս տարի, բայց վաճառելը մի քիչ դժվար է։ Մի քիչ դժվար։ Դե երևի դուրս հանելն է դժվար։ Դեպի Ռուսաստան կտրվավ։ Առաջները ավելի լավ էր, բայց հիմա այդքան չէ։ Ժողովրդի երևի գումարից, հա։ Բայց ոչինչ։ Փառք Աստծո։ Դե չէ, գնայինը նույնն է։ Նույնն է գնայինը, հա։ Ուղղակի երևի մի քիչ ժողովրդի ձեռքը փող չկա։ Ազդեց, ազդեց, բայց դե ինչ կարանք անենք։ Դա այն որ 4-500 տոննայով լոլիկ ունեն, դո նրանք մտածեն, ես ինչ մտածեմ։ Արտաշատի տրանսպորտը շատ վատ է։ Ես ավտոբուսով եմ բերում։ Դե ինչ որ չափով մի քիչ ազդում է, մի քիչ չի ազդում, մեկը էլի ամեն ինչն էլ ազդում է էլի։ Պետք է հիմա գնանք, հարմարվենք, ապրենք։ Պահենք մեր Հայաստանը։ Խնդիրներ լինում են, պետք է կամաց-կամաց վերացնենք, կամաց-կամաց հարմարվենք, որ կարողանանք ապրենք մեր երեխեքի համար։ Խնդիրները շատ կան։ Սենց պամիդոր ա, տանդուր ա, թուփ ա, ծիրան ա, տնց, ռաբաշկին ա, մեր հողի բերքն ա։ Մենք տրանսպորտով չենք գալի, ավտոյով ենք գալիս, հա։ Էժանել ենք տալի, թանկել ենք տալիս, ես իմ տնց։ Հա։ Համեմատած են վաղ լավ էր էլի, հիմա քիչ են։ Անձրև ա եկել, կարկուտներ ա եկել, չգիտեմ։ Դեղձ եմ բերել շուկա։ Գոհ եմ, ամեն տարի համարյա նույն ժամանակ այդ դեղձը նույն արժեքն ունի։ Հիմա ցածր ինքնարժեքով ենք վաճառում, բայց դե վաղտից էլ թանկ ենք վաճառել։ Հիմա ներկա պահին սենց է, գոհ ենք ամեն ինչից, որ գոնե ինչ որ չափով վաճառվում է, գոհ ենք շատ։ Խնդիր չկա համարյա, ամեն տարի այս սեզոնին, այս ընթացքում գները ցածրանում է, ուրիշ ոչ մի պրոբլեմ չկա։ Չէ, խնդիր չէ, նույնն է, այսինքն ոնց այն ժամանակ թանկով են առել, հիմա նույն գինն է արդեն, այսինքն մի քիչ էժան, դե բնականաբար եթե շատանում է բերքը, ինքնարժեքը իջնում է արդեն։